Ինդոնեզիայի փրկարարները շարունակում են մարդկանց որոնումը շենքերի փլատակների տակ ուրբաթ օրը Սուլավեսի կղզում տեղի ունեցած 1000 երկրաշարժից հետո, որի արդյունքում զոհվել է մոտ 80 մարդ։ Ավելի քան 800 մարդ վիրավորվել է, հազարավոր մարդիկ մնացել են անօթևան։ 6.2 բալ ուժգնությամբ երկրաշարժը, որի էպիկենտրոնը գտնվում էր արևմտյան Սուլավեսի նահանգի Մամուջո շրջանից դեպի հարավընկած գոտում, ցնցել էր երկիրը։ Ծանր տեխնիկայով հագեցած փրկարարական ջոկատները շուրջօրյա որոնումներ են իրականացրել Մամուջո քաղաքում և հարևան Մաջենե շրջանում։ Ուրբաթ օրվանից էլեկտրականությունն ու հեռախոսային կապը բարելավել են, ինչը օգնում է փրկարարական աշխատանքներին։ 5-7 օրը 5 ու 9 բալ ուժգնությամբ ստորջրյա երկրաշարժ էր արձանագրվել նույն շրջանում, որը վնասել էր մի քանի տներ, սակայն հնարավոր եղավ այդ ժամանակ խուսափել մարդկային կորուստներից։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։